ուտում են ուտելու համար, ուտում են քաղցը հագեցնելու համար։ Մեր սնունդը անմիջականորեն ազդում է թե մեր հոգեկան առողջության վրա, թե ֆիզիկական առողջության վրա։ Կա սնունդ, որը ստեղծում է լավ տրամադրություն, եւ կա սնունդ, որը կարող է նպաստել վատ տրամադրությանը։ Երջանկության հորմոնները անգամ, նրանցից մեկը, օրինակ, սերոտոնին կոչեցյալը, 95%-ը արտադրվում է աղիներում։ Չկան բացարձակ առողջ մթերքներ եւ չկան բացարձակ վնասակար մթերքներ։ Այն մթերքները, որը կարելի է խանութում արդեն ուտել, այս մթերքները ուտել չի կարելի։ Անմիջապես սեռական հարաբերություններից առաջ կան մթերքներ, որոնք չարժե օգտագործել։ Իհարկե օրգազմներ չեն ապրում, ապրում են, բայց ավելի շատ մարսողական օրգազմներ են ապրում։ Սեռական առողջությունը բնորոշում է առողջ մարդուն։ Գիշերային զրույցներ։ Ուրբաթ